ընդհանուր են խոսել։ Խնդրում եմ կներկայացնեք, եթե ձեր հարցի լուծում չստանաք, ինչ եք անել։ Ճանապարհներ ենք փակելու, գործադուլ ենք անելու, լիքը ելքեր կան։ Լիքը ելքեր կան, ամսի մեկով որ բոլորին կպնեն, համատարած ժողովուրդը ելնելու է ոտի։ Իսկ հիմա ժողովրդին խաբել են, ասել են 1% է, բայց 1% չի։ Մարդիկ չեն հասկանում, որ 1% չի։ 10 միլիոնին 1% ես մուծելու, 3 միլիոնին 10%։ Խնդրում եմ, գումարեք, բազմապատկեք, բաժանեք, տեսեք ինչքան է գալի ներմուծողին, ներմուծողի համար։ Ժողովուրդը չի հասկանում, այսինքն գիտակ չի, ասում է, դե ասել են 1% նորմալ է։ Մենք էլ դոկումենտ ձեռք կբերենք, չեմ պակասում, ասում գույքը գրմանը համաձայն եք, ասում է, չէ, ես ոնց գույքը գրեմ, այդ ապրանքը ոնց եմ գրելու, ինչ եմ անելու, ոնց եմ անելու։ Եթե այդ ապրանքը վաճառում է, ոնց գրի, օրինակի, եթե ես վաճառում եմ 10,000, հետո իջացնում եմ մինչև 2000, այդ հաշվանցումը ոնց եմ անելու, հավելյալ վճար եմ տալու հաշվապահին։ Բնականաբար ծախսերը մեծանալու է։ Բնականաբար, արդեն որ հասնելու է իրանց կոկորդին, չեն կարողանալու։ Շատ մարդիկ ասում են, լավ, մի 1000 դրամ կարող է միգուցե բարձրացնենք, կարողանանք։ Ոչ, սիրելիս, չպետք է բարձրացնենք։ Դա մեր երկրի քաղաքացին է, գնորդը մեր երկրի քաղաքացին է։ Արդեն այդ երկրի քաղաքացին սնունդ չի կարում ձեռք բերի։ Արդեն սնունդը այնքան է բարձրացել, որ հնարավոր չի, շատ-շատերին հասանելի չի։ Մենք ունենք մի հատ կառավարություն, կրփող, չրփող, տանող։ Մի հատ կառավարության մեջ չկա մեկը, որ մտածի հասարակ քաղաքացու մասին։ Այդ հասարակ քաղաքացին ինչ ձև է ապրում, ոնց է ապրում, իր գոյությունը ոնց է պաշտպանում։ Մենք ունենք լիքը սոված ընտանիքներ, երբևիցե չեն մտածել։ Առանց ամանչել մեր վարչապետն ասում է, այսքան նպաստներ եմ տալիս։ Ախպեր, խիտ արար 10,000 հատ երեխա վիրավոր բերեցի, բա պետք է նպաստ տայիր։ Ում ես նպաստ տվել։ Ում նպաստ ես տալի, կանչի ստուգի, թող իրան հայտարարագրի։ Հայտարարագրի, տես այդ մարդը ի վիճակի է ապրելու, մի տուր նպաստ։ Բայց այդ մարդկանց կյանքն ես կործանել։ Տեսեք, ես հիշում եմ ձեր առաջին ակցիաները շատ ավելի մարդաշատ էին։ Ինչու է այսքան նվազել, եթե խնդիրը չի վերացել։ 99%-ը ահաբեկչությունն է, որ արդեն հարձակումներ կա։ Մարդկանց վախեցնում են։ Իմիջիայլոց չգիտեմ ինչքանով է ճիշտ, կողքից եմ լսել, ես մարդկանց դեմքերը չեմ ֆիքսում, չեմ ճանաչում։ Ամսի 25-ի հանդիպումներ հրապարակում։ 25-ի հանդիպման ժամանակ ասում են անգամ երկու հատ տեսուչ ա եղել։ Լիքը մարդ վախենում է, ամեն մարդ ինքը չի կարողանում իր շահերը պաշտպանի։ Ամեն մարդ վախենում է, որովհետև այսօր մեզ իրավունք չունի ինքը դուք անելու։ Այսօր չի կարա, ես իրավունք ունեմ եւ դոկումենտով թուղթ ունենալ, եւ 10 տարի ներմուծել եմ, 10 տարվա հաստատկեն ունեմ, 15 տարի ներմուծել եմ, 15 տարվա հաստատկեն ունեմ։ Ինքը շատ-շատ կարա ինձի բռնի, որ ես ապրանքը վաճառեմ, կասան չխփեմ, հարկերես չվճարեմ, ուրիշ բանով չի կարա։ Իսկ ինքը ուզում է տանի նրան, որ եթե ինքը ջանք է ծախսում, գալիս է ինձ բռնելու, ոչ թե տուգանի 175,000, այլ 170 միլիոն, ասում է խոշորացի, ես չեմ ուզում խոշորանամ։ Դու չես որոշելու ես խոշորանամ։ Դու ինձ երբևիցե չես աջակցել։ Հիմա էլ եթե աջակցես, դու ինձ այնքան բարձր տոկոսով ես տալու, որ ես իմ եղածն եմ կորցնելու։ Ես չեմ ուզում։ Մենք արդեն վարկերի տակ ենք։ Գիտեք, խի չեմ ուզում։ Որովհետև մեծանալու համար ես վախենում եմ այդ հարկերի տակից, տնտեսությունը փոքր է։ Տնտեսությունը փոքր է։ Մեծանում են այն մարդիկ, ով վերևներից կրիշ ունեն։ Հասարակ քաղաքացին չի կարա մեծանա։ Իրան, եթե ինքը, օրինակի ձեզ ասեմ, աշխատի 500,000 դոլար, օրինակի եմ ես ասում, եւ ինչ որ մի հատ գույք ձեռք բերի, իրա գլխին տալու են 800,000 դոլար ուզելու են։ Ինձ պետք չի, որ իմ ծնողների տվածն էլ կորցնեմ։ Ինձ պետք է իմ ընտանիքը պահեմ։ Ինձ ուրիշ բան պետք չի։ Ես հարկեր տամ իմ պետությանը եւ գլուխս բարձր ման գամ, որ պետությունից նպաստ չեմ ստանում, ես միայն հարկ եմ տալիս։ Ինձ մենակ դա է պետք։ Ինքը չպետք է որոշի, ես խոշոր լինեմ թե չէ։ Խոշոր լինելու համար պետք է իրանցից մեկը լինեմ։ Ես իրանցից մեկը չեմ։ Հնարավոր չէ, այսքան տարի աշխատում ենք, ոչինչ ձեռք չենք բերել, մենակ ապրել ենք նորմալ ու հարկ ենք տվել։ Այսքան տարի աշխատում ենք, կարող է մի հատ մեր ձեռք բերածը լինի 30 տարվա մեջ մի հատ մեքենա կամ մի հատ տուն, կամ երկու հատ մեքենա լավագույն դեպքում, բայց ինչքան հարկ ենք տվել։ Ես չեմ ուզում։ Նախ չեմ էլ կարող մեծանալ, իրանք թույլ չեն տալու ես մեծանամ։ Իրանք հնարավոր չի ինձ թույլ տան մեծանամ։ Ես իրանցից մեկը պետք է լինեմ, որ մեծանամ։ Կարեն, Եթե այսօր էլ որևէ լուծում չստացաք, ի՞նչ եք ծրագրում, ի՞նչ եք Դե պիտի ծրագրենք, որ բոլորին կպնեն, հելնենք փողոցները փակենք, ջարդենք, փշրենք, հելնենք, չգիտեմ էլ արդեն ինչ անենք։ Ես ուզում եմ, ես պարտադրելու եմ, որ ես իմ երկրում ապրեմ։ Ես այս երկրի քաղաքացին եմ։ Ես այս երկրում ապրել եմ նեղ ու լեն օրերին։ Ու ինչ որ մեկը, որին ես նաև մի անգամ ինքս եմ ընտրել, չի գալու ինձ հանի իմ երկրից։ Չի կարում երկիր պահի, խնդրեմ, ով կարա պահի, թող նա գա, ով խելքը հասնում է ճիշտ տնտեսություն վարել, թող նա գա, որ մեկն է հրաժարվում։ Մենք ասում ենք, մեզ պարզեցրա, մենք մեր հարկերը տանք։ Մեզ պարզեցրա, մենք մեր հարկերը տանք, մեր ընտանիքը պահենք։ Իսկ խոշորանալու համար ես ասում եմ, ասել եմ ու կասեմ, իրանց նման չեմ կարա 5 հատ ոսկու գործարան ունենամ, 5 հատ հյուրանոց արդեն իմ երեխեն, 30 տարի է հարկ եմ տալի, իմ երեխեն ոչինչ չունի։ Մի հատ իմ ծնողների ժառանգած տնից բացի։ Իսկ իրանց երեխեք արդեն սեփական հյուրանոցներ ունեն։ Ձեր գործընկերն ասում է, հնարավոր է Նիկոլ Փաշինյանը չգիտի մեր խնդիրների մասին։ Հա։ Չիմանա։ Ես չեմ կարծում։ Ուրեմն նշանակում է Նիկոլ Փաշինյանը չգիտի իր կնիկը ինչ կապիտալ ունի, իր երեխեն ինչ կապիտալ ունի, հա, ուրեմն Նիկոլ Փաշինյանը դա էլ չգիտի, բայց ինչի է երկրի ղեկավար նստե։ Ինչի է երկրի ղեկավար նստե, եթե մի մարդ իր ընտանիքի ունեցվածքը չգիտի։ Ախր գիտեք ոնց է, մենք այսօր, մենք այս քաղաքացիներս, մեր երեխեքն են պատերազմին մասնակցել, մերն են, մեր երեխեքն են պաշտպանել, մենք պարտավոր ենք իրանց այրան գնով պաշտպանված, ես այնտեղ ցանկացած երեխա իմն ա, որովհետև ինձ նման հասարակ քաղաքացու զավակ ա։ Մենք պարտավոր ենք մեր երկիրը պահենք, մենք պարտավոր ենք չլքելու։ Իսկ իրանց ունեցվածքը թող բերեն։ Ես ասում եմ, մենք այդքան գիշեր ցերեկ հարկ ենք տալի, աշխատում ենք։ Ինչի իմ երեխեն չունի սեփական հյուրանոց։ Լավ, ինչքան, լավ, ինչքան էլ գաղտնի ինչ որ մեկի անունով լինի, բայց Հայաստանը ինքը փոքր ա, փոքր պետություն ա։ Հայաստանում ամեն ինչը միանգամից պարզ ա լինում։ Ամեն ինչը բացահայտվում ա, բերան-բերան գալիս հասնում ա։ Հիմա եթե ստեղից ինչ որ մեկը միլիոններ ունենար, բերան-բերան իրան արդեն շուտ էր հասել, առավել եւս իր համար անվտանգությունը աշխատում, մեզ համար ոչ մի բան։ Եթե մենք հասարակ քաղաքացիներս տեղեկացված ենք լինում, պարոն Փաշինյանի աղջիկն ինչ ունի, թեֆետ իր անունով չի կամ այս ինչ մարդ է, ինչ ունի։ Ուրեմն ինքը տեղեկացված է մենք ինչ ունենք։ Ինքը շատ լավ գիտի մենք ոչ մի բան չունենք։ Մենք ունենք այն, ինչ որ ունի սովորական աշխատող ռաբիկ քաղաքացին։ Ավել բան չունենք։ Եթե ես այսօր ինչ որ բան ձեռք բերած լինեի, գոնե մի հատ սեփական խանութ կունենայի, արենդա չէի տա, եւ այդ արենդայից էլ իրանց հարկ չէր էթա։ Ի՞նչն ա ավելացրել։ Ուղղակի ես ուզում եմ հասկանամ, ինչ արել իմ երկրի համար։ Ի՞նչն ա ավելացրել։ 7 տարի առաջ, 7 տարի առաջ, երբ որ ինքը եկավ երկրի ղեկին, ես իր կնոջից բարձր էի։ Իմ տունը մաքուր էր։ Իմ երեխեն ուտում էր այն կոնֆետը, որ իր երեխեն չէր ուտում։ Իմ երեխեն ուտում էր այն հացը, որ իր երեխեն չէր ուտում, որ իր երեխեն ռեստորանի տեղն էլ չգիտեր, բայց իմ երեխեն գիտեր, որտեւ արդեն 30 տարի, 30 տարի դառը դատում եմ այս երկրում ու պայքարում եմ։ Այսօր ինքը եկել է ու ինձ թելադրում է։ Այսօր իր կինը հրավիրում է ինչ որ, չգիտեմ ում է հրավիրում, 3 միլիոն ու կես վճարեն, որ իր հետ ճաշեն։ Էս ինչ օրենքներ ա, էս ինչ խայտառակություն ա, ուղղակի մեզ ասենց մինչև վերջի կետ հավասարեց հողին։ Այսքան, գիտեք, ինձ դուր չի գալ իր մասին ինչ որ վատ բան ասել, որտեւ ինքը ինձ ա ներկայացնում։ Ամենայն ազնվությամբ եմ ասում։ Ինքը ներկայացնում է իմ ազգին։ Իմ ազգից մեկը ես եմ, որ երկրից դուրս եմ գալիս։ Ես երբեք չեմ ամաչել, որ հայ եմ։ Ես ադրբեջանցու կողքը կանգնել եմ, ես ասել եմ ես հայ եմ։ Թեև էլի եմ ասում ես հայ եմ, որովհետև հույս ունեմ, որովհետև հույս ունեմ, մի օր Հայաստանը ծաղկելու է։ Մի օր լինելու է մեկը, որ լինելու է հայրենասեր։ Հույսս չեմ կորցրել ամենայն ազնվությամբ, որ լինելու է հայրենասեր ու հային պահելու է ճիշտ, հայի տնտեսությունը ճիշտ։ Մենք չենք հրաժարվում։ Մենք այսքան հարկ ենք տալի։ Անգամ հիմա ես չեմ ուզում այդ հարկը տամ, սիրով չեմ տալի, որովհետև գիտեմ, ես այդտեղ տալիս եմ, իրանք ընդ լափում են։ Եթե Թունյանը չի կարում իմ շահերը պաշտպանի, եթե մի նախարարը չի կարում, որ ինքը նրա համար ա, որ իմ շահերը պաշտպանի, քննարկեն, գիտակ ձևով ներկայացնեն հասարակ քաղաքացուն, եթե չի կարում, ինչի ա վարձատրվում, թող փակեն լրիվ։ Թող լրիվ փակեն, միանշանակ ա որոշում։ Թող մնա մենակ ինքը, իրան աշխատավարձ ավելի հեշտ կլինի։ Այդ փողերն է գոնե բյուջեն կգնա։ Երեք անգամ բարձրացրել է մաքսային արժեքը, երկու անգամ հարկերը, ամեն ինչ թանկացրել է, կամ այս QR կոդերը։ Շատ շատերը ասում են, հա լավ ա, կնայենք, կտեսնենք։ Մենք ինքներս գիտենք այդ ապրանքը որ օրն էր արտադրվեր, ինչ էր։ Մենք բոլորս գիտենք, Դու պատերազմի ժամանակ չորրորդ օրը ազգային ժողովում կառավարության նիստ ես դնում ու հարկայինի ինչ-որ մի աշխատողի տալիս ես այդ շտրիխ կոդերը խփելու բիզնես ես ստեղծում այդ մարդու համար, դե ես էլ եմ բիզնես ուզում, թող գա ստեղծի ինձ համար։ Հիմա էլ արդեն QR կոդ։ Այդքան լավ ղեկավարեր, պետության բյուջեն լցնեիր, ոչ թե ինչ-որ մեկի բիզնես լցնեիր։ Ինչ-որ մեկը հիմա էլ QR կոդ տա ու բարձրացնես օրեկան այդ QR կոդ խփելը։ Ոչ, այդ QR կոդ խփողը, այդ որ 50-60 դրամ խփում ա, դա ինձնից ա տանելու, դա հասարակ քաղաքացուց ա տանելու։ Հասարակ քաղաքացուց ա տանելու։ Բա որ դու երկրի ղեկավար ես, մոռացել ես 7 տարի առաջ դու ոնց ես ապրել։ Հիշի էլի գոնե, հիշի, որ քո նման ապրում են այս քաղաքացիները։ Մենք իրանից լավ ենք ապրել, 100%-ով։ Տեսեք, առաջիկայում ընտրություններ են լինելու, հնարավոր համարում եք, որտեվ շատ մեծ ընտրազանգված կա այստեղ, որը հենց իրեն է ընտրել եւ այլն։ Հնարավոր համարում եք, որ գոնե դա հաշվի առնելով ինչ որ բան այնուամենայնիվ կփոխվի։ Ես չեմ կարծում, որ ինքը դա հաշվի առնում։ Դա որ հաշվի առներ, ինքը միշտ ասում են, ոնց կուզենք, այդքան կտրենք, բայց փաստացի ես կարծում եմ Գյումրի ընտրությունն ու այս մեր բանի Փարաքյարի ընտրությունները փաստացի ցույց տվեց, չէ, որ ինքը չկա այս տարածքում արդեն։ Փաստացի մեր Ծիծեռնակաբերդի այս տարվա այցը ցույց տվեց, որ ինքը չկա այս երկրում, իրականում չկա։ Ես ապշած եմ մնացել, սարսել եմ, որ արդեն քանի տարի ա մենք ունենք Դեմիրճյանի օրվանից սկսված մեր Ծիծեռնակաբերդը, ես երբեք չեմ տեսել ծաղիկները հավաքեն գիշերվա դրված եւ ծաղիկների արանքը ստուգեն։ Արդեն ինքը գիտի իրան ինչ ա, այսինքն ես տեղից դուրս գալուց ինչից պիտի վախենամ։ Ուրեմն այնքան մարդու պետք է ցավացրած լինեմ, որ ես վախենամ, բայց ես չեմ վախենում, որովհետև ես ոչ մեկի չեմ ցավացրել։ Այս ժողովուրդը ծափ ողջուններով իրան դիմավորել ա, ընդունել ա, թեպետ իրանք շատ վատ ձևով եկան, ժողովուրդը չհասկացավ, ընկան այդ հոսանքի տակ, դագաղներ, ծաղկեպսակներ, բան, ես դրան դեմ եմ եղել, բայց անկախ ամեն ինչից ժողովուրդը ընտրել ա, հեղափոխություն ա ուզել, հասկանալով, որ դա իրանց մեջից ստեղծված ա, բայց մենք հասկացանք, մենք մի բան, ես ինքս, ես իմ տեղն եմ կարող ասել, ես ինքս հասկացա, որ մեր մեջից ելածը ավելի վատ ա։ Մեր մեծերը միշտ ճիշտ խոսք են ունեցել։ Աստված ասում ա, ասում են՝ չտեսածին ցույց մի տուր։ Դրա դեմը երբեք չես կարու։ Հիմա մենք այդ փուլի մեջ ենք։ Էլ չենք կարում դեմն առնենք, սաղից թալանել ա, եկավ հասարակ քաղաքացիներին կպավ։ Սաղին, սաղ խոշորների վրա նալոկներ ա դրած, լսում ես։ Երկիր ա, պուճուր ա, լսում ես։ Իսկ խոշորանալու համար թող ինքը իրա շրջապատից մեկի բիզնեսին հանի, ինձի դնի այդ բիզնեսին։ Այ այդ դեպքում կխոշորանամ։ Ես իրանց մարդկանցից մեկը պիտի լինեմ, որ խոշորանամ։ Ուրիշ նոր խոշորացող չկա, իրա մարդիկ են։ Չի անում, բացարձակապես չի անում։ Դա հնարավոր չէ։ Մի երկու բան մենք ասում։ Չէ, հիմա իրա ես լավ, վերջ դրան, հիմա ես եկել ես։